չի քննարկում համատեղ քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդության հետ, պատճառաբանելով, որ մենք կարող ենք նաև մեր միջնորդության մեջ զետեղված հիմքերն ու հիմնավորումները որպես այդ միջնորդության դեմ ներկայացվող առարկություն ներկայացնենք, դուք լսեցիք մեր դիրքորոշումը այդ կապակցությամբ, մանրամասն ներկայացված էին սահմանադրական դատարան դիմելու հիմքերն ու հիմնավորումները եւ վարորդը կասեցնելու վերաբերել։ Դատարանը այս դատականիստի ընթացքում ընդամենը արադարձավ դատական ակտի ներածական եւ եզրափակիչ մասին, նույնիսկ չարադարձավ եզրափակիչ մասին, թե քրեական դատավարության որ նորմերին հղում կատարելով քրեական հետապնդումը դադարեցրեց, դրանք վերաբերում էին արդյոք այն նորմերին, որոնք մենք որպես կիրառման ենթական նորմեր հղում էին կատարել եւ նշել, որ դրանք առերևույթ հակասահմանադրականության խնդիր ենք տեսել, հետեւաբար դրանց կարող ենք անդրադառնալ բացառապես դատական ակտը ստանալուց եւ դրա պատճառաբանություններին ծանոթանալուց։ Ավելեմ, որ դատարանը ընդամենը կրկնեմ, որ արադարձել է միայն ներածական եւ եզրափակիչ մասին, այս պահին նույնիսկ չեմ կարող ասել դատարանը որևէ հղում կատարել է մեր առարկություններին սահմանադրական դատարան դիմելու վերաբերյալ, թե ոչ, դրան նույնպես կարող ենք անդրադառնալ բացառապես։ Բայց դուք համաձայն եք, որ մարտի 1-ի գործը այսքանով +6 ուղակի։ Ձեր հարցը այս գործի հետ կապված, կոնկրետ այս մեղադրանքների, կոնկրետ սահմանադրական կարգը տապալելու վերաբերյալ մեղադրանքների մասով մենք մեր դիրքորոշումն արտահայտել ենք, որ սահմանադրական դատարանի կողմից կայացված որոշումից հետո որոշակի խնդիրներ են առաջացրել, թե դատախազության իրենց լիազորություններն իրականացնելու, թե նաև դատարանի կողմից հետագայում նաև տուժողների իրավունքներն ապահովելու տեսանկյունից։ Այս բոլոր հարցերին հնարավոր կլինի մանրամասն համակողմանի արադառնալ բացառապես այդ դատական ակտը ստանալուց։ Պարոն Պետրոսյան, մյուս երեք շաբթին իսկ շարունակվում է եւ դատավորը շեշտեց, որ շարունակվում է մյուս հոդվածներով, այսինքն կաշառքի գործով։ Դա չի նշանակում, որ ձեր միջնորդությունը անցած անգամ որ ներկայացեցիք, արդեն այսպես ասած մնաց օդից կախված եւ չքննվող։ Հնարավոր է նման բան։ Մենք մեր միջնորդությունը ներկայացնելուց հենց շեշտադրումը դրա վրա էինք կառուցել, որ առանձին քննարկելու պայմաններում, դրանք համատեղ չլուծելու պայմաններում առարկայազուրկ է դառնում մեր միջնորդությունը։ Այսինքն, եթե դատարանը գտնում է, որ կիրառման ենթական նորմի վերաբերյալ կողմը առերևույթ հակասահմանադրականության խնդիր է տեսնում, եւ այդ հարցը բարձրացնում դատարանի առջև խնդրելով, որ պետք է քննարկման առարկա դարձվի, անտրամաբանական է քննարկել հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ միջնորդություն, դա լուծել, որից հետո անդրադառնալ մեր միջնորդությանը, բայց կրկնվեմ, որ դատարանը հնարավորություն ընձեռել է մեզ ըստ էության այդ միջնորդությունը ներկայացնելու։ Դատարանը ընդամենը մեզ զրկել է մեկ հանգամանքից, որ կոնկրետ միջնորդություն որպես այդպիսին քննարկելու եւ լուծելու դեպքում նա պարտավոր էր մանրամասն անդրադառնալ այդ միջնորդության ցանկացած հիմնավորմանը։ Տվյալ պարագայում դատարանը նույնիսկ այս դատական ակտով կարող է որպես կարծիք կողմի ներկայացնել դատական ակտում, որ բայց որպես այդպիսին պատճառաբանությունների մասին ցանոթանալուց հետո մնացած հետևությունները։ Քանի որ գլխավոր դատախազը դիմել է սահմանադրական դատարան եւ հիմա դիմումի, այսպես ասած, նախնական ուսումնասիրման փուլն է այդ օրենքի։ Եթե սահմանադրական դատարանը քննություն անի եւ պարզի, որ գլխավոր դատախազը Արթուր Դավթյանը ճիշտ է, որոշ հոդվածներ հակասում են սահմանադրությանը, դրան ինչ կարող է հետևել։ Գաղտնիք չէ, որ դատական ակտերը վերանայելու, այդ թվում նաև օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու գրադատավարական կառուցակարգեր կան։ Դրանք հիմնարար խախտման հիմքով, նոր հանգամանքի եւ նոր Երևան եկած հանգամանքի հիմքով դրանք վերանայելու օրենսդրական հիմքերն են։ Եվ սահմանադրական դատանի կողմից կայացված որոշումը մեր օրենսդրությամբ համապատասխան նոր հանգամանք է օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու։ Այսինքն այդ դեպքում հնարավոր է քրեական հետապնդումը։ Հետադարձ ուժի կանոնի վերաբերյալ բազմից ենք կրկնել, որ դա բացառապես վերաբերում է նյութահիրավական նորմերին, ընդհանրակարգային նորմերի վերաբերյալ հետադարձ ուժի կանոնը կիրառել։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ եթե սահմանադրական դատան հակասահմանադրական ճանաչել նորմերը, հնարավոր է այս գործի քննությունը վերսկսվի։ Այսինքն վերաբերակի առարկա եւ նոր գործ սկսվի, հա՞։ Մեր դիմումը սահմանադրական դատանին հենց վերաբերում է դրան, որ մեր կողմից դատախազների լիազորություններն իրականացնելու տիրույթում գործող
իրա դատավարական նորմերն առերևույթ համանդրությանը հակասում են եւ այդպիսի մեկնաբանման արկայության դեպքում մենք լիազորված ենք լինելու նման գործողություններ նա։ Պետրոսյան, այդ դեպքում չի ստացվի, կներեք, չի ստացվի, որ մարդը, որը կոնկրետ արարքի համար, այսպես ասած, արդարացվել է, սա համարվում է կարծեմ արդարացում, հետագայում նրա նկատմամբ նորից քրեական հետապնդում է սկսվում։ Եթե ճիշտ հասկացա ձեր խոսքը, խոսում եք կրկին անգամ դատվելու անթույլատրելության մասին, ես հենց այդ նորմին հղում կատարելով մեջ բերեցի, որ հենց կրկին անգամ դատվելու անթույլատրելության սկզբունքում է նախատեսված օրինական ուժի մեջ մտած դատական ակտերը վերանայելու ընթացակարգերը, որոնցից մեկն է նաև նոր հանգամանքը։ Պարոն Պետրոսյան, դուք ինչպես եք գնահատում համանրական դատարանի հայտնի որոշումը, որ 301 հոդվածը ճանաչվեց հակասահմանադրական։ Իմ գնահատական այդ ակտին որպես իրավաբանի եւ որպես պաշտոնատար անձի ես չեմ կարող գնահատել համանրադրական դատանի որոշումը, բայց մեր դիրքորոշումը կապված 301 հոդվածի վերաբերյալ բազմիցս կրկնել ենք մեղադրանք առաջադրելուց դրանից հետո գրադատավարական տարբեր փուլերում մենք պնդել ենք մեր դիրքորոշումը այդ նորմի որոշակիության համաչափության վերաբերյալ։ Մեջբերել ենք նաև միջազգային իրավական փաստաթղթեր, այդ թվում նաև հեղինակավոր կառույցների Վենետիկի հանձնաժողովի կողմից հենց այս նորմի վերաբերյալ տրված մեկնաբանությունները, որոնք կատարվել են դեռևս 2009 թվականին այս նորմի որպես քրեական օրենսգրքում ընդունվող նոր հոդվածի 300 հոդվածի։ Վենետիկի հանձնաժողովի ակտում համենայն դեպս ընդունելի էր համարվել նոր փոփոխությունները, դրանք որակելով որպես դրական փոփոխություններ, եւ հետագայում նույնպես համանրդրական դատանի կողմից որպես խորհրդատվական կարծիք ստանալու պայմաններում նույնպես Վենետիկի հանձնաժողովը նման կարծիք չէր արտահայտել։